Կենթանաբանական այգին մասնագիտական շատ օրակ սրընթաց վարեջկա կատարում ուղակի երբ որ մարդիկ մասնագետներ չեն կարող հասկանալ հերոստատիսով շատ գերիզիկիտ ամեն ինչը ներկայացնում եք այսօր մասնագետներ պրոֆեսիոնալ մասնագետներ չեն աշխատում եւ բոլոր ով որ եղել են դեմ հերացել են աշխատանքը 25 տարի ես աշխատել եմ սկսած են պատերազմի ժամանակից մարդիկ ստեղ աշխատել են ցուրտ ժամանակ այդ առյուծներին որ քնածրել են փրկել են կաթով փրկում են գնում հավաքում վերո փրկում են չի կարելի դա շատ ցածր որակ ես ակվատերարիում բաժին դեմ ռեկավարի 25 տարի Կարեն Մարտիրոսյան ես մի անգամ դուրս եմ եկել որտեղ չէի կարող ընտանել այդ ամեն ինչ ու զորովից նորից այդ պարոն Խաչատրյանը զանգեց խնդրեց որ ես վերադառնամ որտեղ բաժինը լրիվ սատկում էին կենթաները ես բա կենթաներին այստեղ կենթանասերներ են հավաքված այստեղ մարդիկ չէ մեկ պլասմասի են գործում եթե դուք տեսաք որ նոր աշխատակիցները բոլորը կերակրեցին կենթաներին նոր եկան առաջնահերթ կենթաներն են Ժոր, տենց մալ չկա, ստեղ բոլորը կենթանասերներ են։ Եվ երբ որ սպանում են կենթանում, դա մեծագույն ցավ է։ Եթե իսկապես մարդ սիրում է կենթան, ոչ թե շոուում են, որ հերոստացություն սիրո խոսքը։ Դա շատ եկածն է, ուղղակի գեղեցիկ պատրոնը շատերը չեն հասկանում, այդ բնակավարից չգիտեն։ Ես շատ ցավում եմ, որ այսօր մեր կենթանաբանները քաղաքի ստեղ չեն։ Բոլորը խոսում են այդ թեմայից, բայց ստեղ չեն։ Կառավարել Ես հարկերին ցույց կտամ։ Ձերս 25 տարի ընթացքում կենթանների սպանել։ Բնապահպանել չի։ Միշտ լինում էր հանձնաժողով, կային բաժնի ղեկավարներ, որևէ տնորեն, ես մի քանի տնորեններ եմ ասացել, առանց բաժնի ղեկավարների իրավունք չուներ որևէ բան անելու։ Լինում էր ժողով քննարկվում էր այդ խնդիրները, իսկ հիմա միանձնյա կառավարում է կենթանաբանական այգում չկան բաժնի ղեկավարներ, ամիջապես բաժնի ղեկավարները բոլորը դառան բաժնի խնամողներ, պրոֆեսիոնալները հեռացվեցին աշխատանքից, ոմանք դուրս եկան, պետք էր ջահելները գային կանգնեին իրանց կողք, որ կարողանային դառնային մասնագետներ։ Ոչ մի աշխարհի կենթանաբանական այգում, ոչ մի ուսումնական հաստատությունում չի սովորեցվում սա։ Այս դպրոցը անցնում են կենթանաբանական այգում։ Սա է խնդիրը, մենք չունենք, այդ փոխանցումը չի եղել այստեղ։ Եվ ասում որ տարիքով մարդիկ միշտ պետք է աշխատեն։ Պետք է գան ջահելները եւ սովորեն։ Զրկել են դրանից այդ վիճակը Հայաստանում։ Կենթաններին հաճախ էին քրեցում այդ։ Ինչ օրինակներ կան։ Ժողովին միշտ ասվում էր, խնդրում եմ գնացեք ձեր բաժինները, տեսեք ինչ խոտանելու կենթաններ կա, ոչ էքսպոզիցիոն կենթաններ։ Դա ավելնոր դերաններ է իհարկե։ Հնարավորություն եւս մեկ հատ իսկան կենթանները, որոնք վերել են Երևանի կենսանաբանական այգի տուբերկուլոզի հարուցիչի դեմ թեստավորում ունեին։ Ինչ մասին է խոսքը։ Դա իրենք կարող են մենակ պատասխանել։ Այդ փաստաթղթերը մենակ ինձ կան դնում մի քանի օր գործի։ Իսկ ինչ կենթանիները դեռ ներողություն հարցերին պատասխանել։ Կենթանիները որ վերել է ամենաթանկ կենթանին որքան է ասեցել։ Այո, եղել է էքզոտարիում ընկերության կենթանիները ցուցադրության միջև այլ գործում են կան այդ կենթանիները։ Ինչի մասին է խոսքը։ Ինչ են ասացի եւ ինչ միջոցներով եք ձեռք բերել կենթանիները։ Կենթանները դա 25 տարվա հավաքածու է, 30 տարվա հավաքածու։ Ես հիմա ամբողջը ձեզ չեմ կարա պատմեմ, եթե հարկլինիկ պատմեմ։ Ինքը նույնիսկ մարդա, որ ինքը կարա աշխատավարձ փոխանցի աշխատողին, աշխատողին աշխատավարձ փոխանցի, հետո մի մասը հետ ուզի։ Հետո ինչ որ կամանդիրով կա գնան, գումար փոխանցի, գումարը մի ընդ չգիտեմ, 1 միլիոն կամ 800 000 դրամ, ինքը տա $150, անունը դնի սենց բարի դեմքով ու գարի ժպի գայլի ախորժակով անունը դնի կենթանաբանական այգու համար է պետք այդ գումարը հետո բանս պարզվի գումարները ինքը էլ լավ ծախսում է տարբեր երկրներում ու ես էլ որտեղ դոնորերին աշխատելուց երբ որ դոնորը ո՞ր մեկը ասենք որ ասենք ասելու շատ բան կա իրան դա կրկնակի սկսած նրանից որ ինքը մարդ չի սկսած գումարներ գողանալուց դա ամեն ինչից կարա մասը ես ես կարամ հենց հիմա ումից որ ուզելը բոլոր աշխատողների կանչի ասեմ որ նոր օր դարվա մենակ ինքս խոսքը հերիքա որ ինքը չաշխատի այդ բոլոր 11000 մարդա ոչ կենթանում ասում, ոչ էլ բնապահպանական ոլորտի մասին մտածող մարդա։ Եթե իրան պետք է միած խանութ սարքեն, ինքը ծառերն էլ կկտրի, խանութն էլ կսարքի։ Ես դիմել եմ ոչ մի բանալի քան։ Կտրելա ու սարք, ես չեմ էլ կասկածում, եթե իրան դիմել եմ սարքը։ Գումար տեսավ այդ ամեն ինչի մեջ անպայման կկտրի, անպայման կվնասի։ Հիմա խնդրեմ գնացեք, կուրսաձորում աշխատել են նվիրյալ մարդիկ։ Շատ նվիրյալ մարդիկ, որից մեկը հենա։
Հիմա գնացեք նայեք ինչ պայմաններում են աշխատել մարդիկ, որոնք որ բոլորով հեռացել են աշխատանքից եւ չեն ուզում նման մարդու շարունակել աշխատանքը եւ գնացեք նայեք հիմա ոնց են աշխատում ու ինչ են անում։ Անալիզները չեն վերցնում։ Տարիների աշխատանքի կծումա ջուրը իր ահագահության խաթերը։ Անոնոմ դա։ Ձերանուն ինչպես է։ Մանուկ Մանուկյան։ Դայքան ընդհանրապես ես կարամ օրինակներ բերեմ, ինքը ասում ենք իր ահագահության խաթեր, տարիների իր աշխատանքը, բոլորի աշխատանքը իրանը չէ, ինքը չկա։ Ինքը մի քիչ մարդա դարձել մարդկանց շնորհիվ, ովքեր որ մասնակետ են, ովքեր որ քրտնաջան նվիրյալ աշխատել են եւ բոլորին համատարած խաբել այդ մարդը։ Խաբելը բացի մեջպես ստորաձև խփել է։ Այո, հա։ Ստորաձև, թե ինչա։ Եթե դուք իր հետ մի կարծիքի չեք։ Հերիքա, իր հետ ասում եմ, գարի դեմքով գալի ախորժակով տղեն գործի, ինքը պետք է չլինի։ Ես էլ եմ ասում, մեր գումարը հետ են ուզում։ Մենք աշխատում ենք նոր օրին, տոն օրերին, մենք մեր երեխեքին մեր տունը թողնում ենք, մեզ զանգում են, ասում են, այդ գումարը հետ տվեք, որովհետև քաղաքապետարանը չի փոխանցել։ Ես իջնում եմ անձամբ, ասում եմ Ռուբեն Խաչատրյանին, որ մենք դիմելու ենք քաղաքապետարանին, ինչի՞ եք ուզում։ Ես ակնա չի փախնում, ինքնա փախնում։ Որ մենք աշխատում ենք փախկվել։ Եվ ինքը իր ասաց, դե լավ, թող մնա։ Իսկ դա երբ 3 տարի առաջ։ Մենք իսկ առուցների համար մոտենում եմ իրան, ասում, խնդրում եմ, իսկ բան եք այդ առուցներին։ Ես խնամում եմ իրանք առուցն, չեմ կարա, ես դա անտարբեր նայեմ, ասում եմ, շատ էս մտածում գնա տուն տարբայի։ Մի հարցան էլ է, ամեն մի բան է, բացի առուցների կան իրականի մասին։ Բաներ, օրենք, հա, կենտանաբանական այգիների Եվրոպայում չգնում, երբ որ կենտանին հա վատ պայմաններում է, հիվանդ է, լավ վիճակում չի, քնածնում են, էվթանազիա են ենթարկում։ Հասկացանք դա, ընդունեցինք, դա ուրիշ է, բայց երբ որ ես լինելով այդ նույն շատ նոր այդ առուսներ թղթակ ես ինքս էլ ստորագրած եմ նեմելի, բայց երբ որ ես առաջարկեմ, եթե մենք անում ենք այս գործողություն, դա պիտի օրինական դաշտում, դա պիտի դրա չգիտեմ մորթինա հանվում, ինչ արուն կոնսերվացումա, թե գիտական մատերիալ, թե որպես փաստ, թե որպես ապացույց, դա պիտի պահվի։ Ինքը ոչ մի ձևի համաձայնության չի գալ, ասում չէ, ու դա գաղտնի է պահվում։ Ես դրա իմաստը չեմ հասկանում, հիմա շատ լավ հասկանում եմ դրա իմաստը։